Հայաստանի գյուղական բնակչության քիչ տոկոսն է տիրապետում անգլերենի հիմնական գիտելիքներին, մի քանի պատճառով անգլերենի ոչ լիարժեք իմացությամբ ուսուցիչներ, ուսուցման սահմանափակ ռեսուրսներ, ուսուցիչների և աշակերտների ցածր մոտիվացիա, համայնքում անգլերեն սովորելու հնարավորության բացակայություն։ Հայաստանի մանուկներ հիմնադրամն անգլերենի ուսուցման խթանման նախաձեռնություն է իրականացնում։ Հիմնադրամի կրթական ծրագրի ղեկավար Տաթևիկ Նալբանդյանը Ամերիկայի Ձայնին պատմեց. Շատ կարևորում ենք անգլերենի իմացությունը գյուղական վայրերում, թե երեխաների, թե մեծահասակների, երիտասարդների եւ մեծահասակների կողմից, ինչի համար, որովհետեւ այսօր առանց անգլերենի իմացության շատ ճանապարհներ, շատ դռներ, պատուհաններ փակ են մարդկանց առջև, անգլերենը բացում է դռները, ինչպես ասում են մեր երեխաները, բայց որ դռներն է բացում, հա, մի կողմից, այո, մի կողմից շփումը տարբեր իրենց տարեկիցների հետ, բայց նաև դեպի միջազգային կրթություն, եթե ցանկանում են շարունակել կրթությունը, դեպի գիտություն, եթե ցանկանում են զբաղվել գիտությամբ, որովհետև հիմնականում գիտեք գրականությունը անգլերեն լեզվով է, եւ դրա համար մենք կարևորելով անգլերենի իմացությունը ունենք մի շարք ծրագրեր ուղղված անգլերենի բարելավմանը գյուղերում։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի առաքելությունն է կատարելագործել հեռավոր համայնքների դպրոցներում անգլերենի ուսուցման գործընթացը, ուսուցիչների վերապատրաստման, պատրաստվածության մակարդակի բարձրացման, լրացուցիչ ուսումնական նյութերի մշակման, աշակերտակենտրոն մեթոդներին ծանոթացման միջոցով։ Լեզվի դասընթացից բացի նախաձեռնությունը կենտրոնանում է նաև տեղակալ մասնագետների կարողությունների զարգացման վրա, գյուղի ուսուցիչներին ընդգրկելով որպես ծրագրի դասավանդողների օգնական։ Գյուղական դպրոցներում ունենք մեկական ուսուցիչ անգլերենի, իրենք նույնիսկ անգլերեն խոսքը, իրենց անգլերենի խոսքը զարգացնելու կամ օգտագործելու հնարավորություն չունեն, եւ անգլերենի դասերը շատ ժամանակ անգլերեն լեզվով 50-70%-ով են անգլերեն լեզվով անցկացնում, մնացածը հայերենով է, այսինքն սա էլ է անդրադառնում երեխաների սովորելու վրա։ Դրա համար ունենք նաև անգլերենի ուսուցիչների վերապատրաստման ծրագիր, սա բրիտանական խորհրդի հետ միասին համատեղ մի ծրագիր է, նոր ենք սկսել, եւ կլինի երկարատև մի քանի հարցի շուրջ, թե անգլերենի իմացության, թե խոսքի զարգացման ուսուցիչների, թե նաև ժամանակակից մեթոդաբանության կիրառման ուղղությամբ։ Հիմնադրամը կարևորում է նաև անգլերենի ուսուցումն առցանց եղանակով։ 2015-16 թվականների ընթացքում առցանց նախաձեռնությունը ծառայում է Հայաստանի 17-ից 35 տարեկան 320 երիտասարդի բոլոր մարզերում։ Մասնակիցներն ընտրվում են այնպիսի համայնքներից, որտեղ անգլերենի ուսուցման ռեսուրսները սահմանափակ են կամ բոլորովին բացակայում են։ Դասընթացի ավարտին դրա մասնակիցները կարող են ազատ հաղորդակցվել և ստեղծագործել անգլերենով։ Ամերիկայի Ձայն հեռուստահանդես։